Ես ամա ծողա, բա մեր ամուննով ամա, ախիշ մարդիացը եկատ դարմը։ Արես ունեցող ու միջև կեսոր ես ուղաց, չունեցող ու միջև Մատնախաշ, ակոսածեն նախշեն մոտ։
Բոլոր հավատալիքներն ու պաշտամունքային ձևերն անշուշտ չէին լինի, եթե չլիներ աշխարհի բոլոր մայրերի սերն ու աշխատասիրությունը։ Չէ՞ որ նրանք իրենց զավակներին խանապազորյա հասոր կերակրելու համար օրիվան տքնում են, արարում ու ստեղծում։ Նրանք ամեն օր աղոթում են առաստված, որ իրենց ընտանիքներում բացի առատություն ու բարեբերություն լինի։ Մայրության և գեղեցկության միամսակի կապակցությամբ թույլ տվեք շնորհավորել բոլոր կանանց։ Միառիթով մժդերն ասել է. Մայրերի ափերի մեջ պիտի փնտրել ազգի պատմությունը։ Թող որ հայ մայրն իր նվիրումով հաղորդակցության էլ ավելի ընդլայնի մնացքի շահավիղը։ Թող որ ամենազոր աստված պահի ու պաշտպանի աշխարհի բոլոր մայրերի և հատկապես այն մայրերի, ում որդիներն այս պահին պահում ու պաշտպանում են մեր երկրի սահմանները։ Մաղթում եմ ձեզ անսպառ վեր դրանք ու բարձրություն։ Մայրիկիս մեջ ողջ մայրերին ես կզգամ, նրանց երգեմ, երգելով մոր հիմանգին։ Թող ինձ կարդա, մայրամով մեր անգամ, պաշտեքիր մայրիկին։ Ախոնարհակ որդին շատ եմ տեսել, շատ, անորակ մայր օձն էլ չունի, օ, երբեք, միայն մայրն է մնացել սուրբ արարատ, ողջ աշխարհում այս բներ։ Աստվածները, սատանաները դուրս եկան, ախպեր նախոր, քուրը քրոջ կդավե, սուրբ է մնում միայն սիրտը մայրական, ախնոք մայրն է սուրբ ու վեհ։ Սայաթ Նովեն իր սիրումոս երգեց, Նարեկն Աստծուն խայան երգեց իր գինին, ես ինձ ասի, մորդ երգիր բանաստեղծ, որ մայրանա կյանք ու գին։ Ես մոր սրտի սիրտը պիտի ձեզ բանամ, նման մտնած գանձաթափքույ ծայրերին, ողջ անորակ որդուց պարտ կպիտամ, բոլոր մոլոր, բոլոր մոլոր մայրերին։ Դենով սկսվում է օրս, շպիտով լծվում անդորս, մայրիկին զարծուցիչ ես, ամեն առավոտ յանա արդացիք, դեպես միշ բարկացնում են, բայց ամիջապ չես սիրում են, երե իսկեջ կովենքում են, դրկենիս երջականում է մա։ Իմացի, որ ես սիրում եմ քեզ այնքան, որ այդ դերս պես կանգնում ես, նա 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 նա, ողքով ներկել ես, նա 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 նա, մերնի սիրեն ես, այդ մեր աշխարի ներնել ու տամ ես, դու իմ ես ուրի, մայրի, դու իմ երջակություն։ Yes, I'm going to